Արաբական անապատներից հայաստանոթային հոսանքներ են գալիս։ Օդի մեջ կտրուկ ավելանա փոշու կոնցենտրացիան, հորիզոնական տեսանելիությունը կպակասի, այսինքն անպամացություն չի լինի, բայց եթե մենք նայենք մեր շրջակայքին, լեռները պրակտիկորեն չեն երևա։ Երկրորդը, օդի հարաբերական խոնավությունը խիստ կնվազի։ Տաքոթային հոսանքների պատճառով սպասվում է նաև աննախադեպ շոկ մինչև 42 աստիճան։ Եթե վերջին 2 օրերին օդի ջերմաստիճանը Արարատյան դաշտում, Սյունիքի հովտային գոտում չի գերազանցել 38 աստիճան, ապա վաղվանից օրը 1-1 աստիճանով օդի ջերմաստիճանը կբարձրանա։ Արարատյան դաշտում օգոստոսի 6-ին և 7-ին ջերմաստիճանը կհասնի 41 աստիճանի, նույնը վերաբերվում է նաև Երևանի։ Իսկ առանձին լոկալ հատվածներում, ցածրադիր հատվածներում չի բացառվում մինչև 42 աստիճան տաքություն։ Հիդրոմետ ծառայությունը խորհուրդ է տալիս ժամը 11:00-ից մինչև 17:00 ընկած ժամանակահատվածում խուսափել արևի ուղիղ ճառագայթներից։ Խորհուրդ են տալիս օգտագործել շատ հեղուկներ։ Մասսայական միջոցառումների ժամանակ դա կլինի համերգներ, հարսանիքներ, թաղումներ, ես չգիտեմ, խուսափել երկար ժամանակ արեգակի ճառագայթների տակ գտնվելուց։ Եվ բացարձակապես խուսափել ալկոհոլային խմիչքներից։ Չափազանց բարձր ջերմաստիճանը բացասաբար կանդրադառնա նաև մշակաբույսերի վրա։ Անցանկալի հետևանքներից խուսափելու համար գյուղնախարությունը մի քանի խորհուրդ է տալիս։ Բուժման աշխատանքները այգիներում կատարեն վաղ առավոտյան կամ ուշ երեկոյան։ Հիմնականում եթե կատարեն աշխատանքները ոչ նշված օրվա հատվածներում, կունենանք հակառակ էֆեկտը, ոչ միայն նաև ասենք ջրի կատիները կծառայեն ոսպնյակի դեր և այրվածներ, այլ նաև համապատասխան բուժանյութերը կոլորշացումը կակտիվանա և կրկնում եմ էֆեկտիվությունը կլինի ցածր։ Հուսադրող է միայն, որ գիշերային ժամերին ջերմաստիճանը չի լինի ավելի բարձր, քան 26 աստիճանը, իսկ դա դեռ չի համարվում խիստ մտահոգություն։